չընթրլո ով ուզում ալինի հայաստանի հանրապետ չան քաղաքացուն մի բան անի պատասխանա տալ հիմա ես ասում չէ իմաստը չհասկացաք ավել ներողություն չէ մենք արդեն ներողություն եմ խնդրում դուք էստեղ մանիպուլացում եք ես ինչ եմ ասում երբ որ դուք ձեր համար քաղաքում քայլում եք որպես քաղաքացի մի այլ քաղաքացի գալիս է ձեզ որակումներ է տալիս շատ վատ դրա համար պետքա պատասխան տա թե դուք հետո այդ որակումներից հետո ինչ կարգի գործողություն կանեք ես ողջունում եմ ցանկացած գործողություն ասեմ ինչու որտեվ դուք ձեր համար հանգիստ գնում եք սա քաղաքացի իսկ եթե ուզում եք խոսքը գնում ազգային ժողովի նախագահի պաշտոն կարգավիճակ ունեցող մարդուն նայել էլի նորից մենք ունեցել ենք 5 6 10 ազգային ժողովի նախագահներ տարբեր բնավորությամբ տարբեր ընկալումներով տարբեր վարքագծով այդ նորից ինքնա ինքն էլ պատասխանատալու իր քաղաքական քշրի քաղաքացիները պիտի հանդուրժող պիտի լինեն պարոն Սուքյասյան քննադատությունների այդ քաղաքացին է ձեզ ընտրել դուք ասում եք մեզ ոչ մի բան մի ասա մենակ փոփոշ քննադատություն ներողություն ես ողջունում եմ ձեր ասածը որ դուք ասում եք քննադատություն երբ որ քննադատություն է ոչ թե վիրավորանք ընկերուի ջան դուք հիմա ասում եք վիրավորանք հետո ասում եք քննադատություն եթե քննադատություն է Խնդրեմ թող քննադատեն ինձ ներողություն բայց քաղաքացին գտնում է դավաս չի վիրավորվում ներողություն քանի որ Փաշինյանը ասել է թուրք բարիս չի վիրավորվում այդ արդեն մտել է չէ Փաշինյանը այլ ենթատեքստի առումով է ասել իմ կարծիքով բայց քննարկություն